Նիկոլ Փաշինյանի կողմից վերջերս հարձակման է ենթարկվել եկեղեցին, դրա մասին ինչ կասեք։ Նիկոլ Փաշինյանը այդ մի բանը պետքա չաներ, ամբողջ Հայաստանը տվեց, մնացել էր մենակ եկեղեցին կողմից։ Ես մոլի քրիստոնյա եմ, շատ մոլի։ Ես իմ կյանքում երկու եկեղեցի եմ վերականգնել։ Հենը գիտես որտեղ են, 80-ի վերջերին, 90-ի սկիզբներին։ Եկեղեցին կպչումա, անձին կպչումա, ասում է ես կբերեմ կապացուցեմ։ Վերապացուցի, եթե ասում են, մուժիկ սկազալ, մուժիկ զել է։ Բայց քիչ ես բանան։ Դա սրբապղծություն է, իմ կարծիքով, եկեղեցու դեմ, որպես մենք առաջի քրիստոնյա ազգ, նման բանը ընդունելի չի մեր համար, չգիտեմ, իմ կարծիքով։ Եկեղեցին լավ բան է, այդ մեր մեծերից եկած, ոնց ասեմ, ավանդույթ է, էլի, որը որ սրբություն է, այդ տիլի շատ բան։ Չի կարելի եկեղեցու վրա արձակել։ Մենք որ գոյություն ունենք, եկեղեցու շնորհիվավոր գոյություն ունենք։ Իհարկե սխալ է այդ ցավը տանեմ, բայց սխալ չի։ Եկեղեցին ի՞նչ է նշանակում։ Եկեղեցին լավ տեղ է, չէ՞, որ մարդիկ եթում են, աղոթում են եւ այլն, եւ Աստծո հետ կապ են պահում, ես եկեղեցու վրա արձակում են անում, հա։ Նույնն է, որ ժողովրդի վրա արձակվի, նույն բանը չի։ Գիտեք ինչ, մենք ապրում ենք մի դարաշրջանում, որտեղ հավատքից մարդիկ հեռացել են Աստծուց, եւ իհարկե սատանայի իշխանությունն է տիրում աշխարհում եւ լինելու է մինչեւ հայ ազգը ծնկի չգա, աղոթքի չգա, հավատքի չգա, Տիրոջը չգա, երբեք չի լինի խաղաղություն։ Սխալ եմ համարում։ Հիմար ճիշտ չէ։ Ինչի՞։ Որովհետև մեր ազգը դեռ հին ժամանակներից է քրիստոնյա եղնելու ու միշտ է կմնա։ Եկեղեցին քաղաքականության հետ կապ չունի եւ սրբազանը կապ չունի։ Դա եկեղեցին մնում է հայոց հիմնադիր այն ոնց են ասում պատնեշներից քարերից մեկը, որը ժողովուրդը հազարամյակներ ընթացքում սիրել է իր կրոնը, մինչև այսօր որ մեր հայ ժողովուրդը գոյություն է պաշտպանել, դա հիմնականում կրոնի շնորհքն է, Աստծո շնորհքն է, ոչ Նիկոլի, ոչ Միրուսի, ոչ Սերժի, ոչ Քոչարյանի, դա ժողովրդին հասած հազարամյակներ առաջ կրոնը, որ մենք ընդունել ենք եւ պաշտպանում ենք, ու կպաշտպանենք։ Եթե չպաշտպանեցինք, մեր հայ ազգը վերջ կգա։ Առաքելական եկեղեցում մենք պաշտում ենք խաչը, սուրբ խաչը, որը որ մեզ համար ամենակարևորն է։ Ես դրանք ժամանակավոր երևույթ եմ համարում, էլի, որ ասեկոսներ են, այստեղ կարևոր է ժողովրդի հավատքն է, որ ժողովուրդը եկեղեցուն հավատա, չէ՞, ղեկավարները այսօր կան, վաղը չկան, ուրիշ կլինեն, կփոխվեն։ Հիմա ամբերը կկանկանցնեն, սարերը կմնան անսասան։ Այսինքն մենք պետք է հավատ ունենանք, մեր եկեղեցուն պահենք, փայփայենք։